Մարդիկ որ չգիտեն կռվի դաշտը ինչ բան ա, բայց էս կինը, այ էս կինը, որ ձեզ հետ խոսում ա, ամբողջ խրամատները փորելու մասնակցել են։ 40 մարդով, 55 մետր երկարությամբ Լևոնարքում ենք փորել, 55 մետր Սեսուլան ենք փորել, 55 մետր Թալիշում ենք փորել։ Բա էդ կռիվ չի։ Ինչ ասեմ, էդ ասողները, նորից եմ ասում, երևի հրացանը բռնել չգիտեն, թող իմանան, որ արցախցին կռվել է ու պատվով է դուրս եկել։ Չիմացողները կարան նկարները հանեն, թե բազմահազար մարդ բանում, աերոպորտում գետնի վրա նստած նոր ծնված երեխայից մի երեխա ինձ ճանապարհին ա ծնվել։ Այ անունը էլ ասեմ, Գրիգորյան Նարեկի կինը Հակարի կամուրջի վրա է ծննդաբերել աղջիկ երեխային։ Հիմա չգիտեմ, Չարենցով են ապրում, որտեղ են ապրում, էդտեղ ապրում են, բայց ամեն օր հեռուստակապի մեջ ենք, որովհետև ցաղ ես նիգարեն եմ, իրենց տերը ես եմ եղել, ցաղի դոկումենտացիան բանը լրիվ ես եմ սարքել, էլի։ Ու դրա համար սիրտս բոլորի համար ցավում ա։ Ու եթե հանկարծ մեկը դեմ դիմաց ինձ ասի, որ արցախցին չի կռվել, ես նրան ցույց կտամ։ Այ էս մատներով աչքերը կհանեմ։